Ուղերձ Բաքվի բանտից։ Արցախի նախկին պետնախարար Ռուբեն Վարդանյանը դիմել է Հայաստանի մարդու իրավունքների պաշտպան Անահիտ Մանասյանին։ Նա հայտնում է, որ հանդիպել է Ադրբեջանի մարդու իրավունքների պաշտպան Սաբինա Ալիևայի հետ եւ բարձրացրել հայ գերիների պահման պայմաններին վերաբերող մի շարք հարցեր։ Վարդանյանը պատմել է, որ զրույցի ընթացքում Ալիևան նշել է, որ Անահիտ Մանասյանի հետ արդեն քննարկել է մեր հայրենակիցների ընտանիքի անդամների Բաքու այցելելու հնարավորությունը եւ պատրաստակամություն է հայտնել աջակցել դրա կազմակերպմանը։ Սակայն մինչ այժմ այդ նախաձեռնությունը չի իրականացվել։ Վարդանյանը իր ուղերձում նաեւ մի շարք հարցեր է ուղղել Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանին, ակնկալելով հստակ քայլեր եւ պատասխաններ։ Իմ կինը Վերոնիկա Զոնաբենդը պատրաստ է մասնակցել այդպիսի նախաձեռնությանը եւ այցելել Բաքու։ Հավանաբար մյուս բանտարկյալների ընտանիքների անդամները եւս պատրաստ կլինեն։ Այդպիսի պատվիրակությունը պետք է լինի ինստիտուցիոնալ եւ հետեւողական, ունենալով Հայաստանի Հանրապետության վարչապետի քաղաքական աջակցությունը, որը հաշվետու է քաղաքացիների առջեւ։ Այս առումով խնդրում եմ ձեզ հրապարակավ պատասխանել հետեւյալ հարցերին։ Արդյոք քննարկվելու է Բաքու պաշտոնական պատվիրակության այց կազմակերպելու հնարավորությունը հայ գերիների հարազատների մասնակցությամբ։ Ինչպե՞ս է ձեր հաստատությունը պլանավորում համակարգել աշխատանքները Ադրբեջանի օմբուդսմենի հետ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին վերաբերող մարդասիրական հարցերի շուրջ։ Ձերբակալության պահից սկսած ձեր ղեկավարած հաստատությունն ի՞նչ միջոցներ է ձեռնարկել հայ գերիների իրավունքները պաշտպանելու համար։